Դուք եթե հիշում եք այս օրենքի նախագծին, նախորդվել էր ամառը պարոն վարչապետը հայտարարեց այսպիսի մի թեզ, որ պետք է մեր բուհական համակարգը գիտությունը վերադարձնել բուհերի։ Այսպիսի տերմին։ Սկզբնական շրջանում մենք լավ չէինք հասկանում, ինչ է նշանակում վերադարձնել։ Վերադարձնել մենք օրինակ պատկերացնում ենք, որ բուհական համակարգի ֆինանսավորումը այնպիսին կլինի, որ գիտությունը սկսի զարգանալ, դրանով մենք գիտական բաղադրիչը բուհական կզարգացնենք։ Բայց հետո որոշ մարդիկ սկսեցին ասել, վերադարձնել նշանակում ասենք ակադեմիական ինստիտուտներ որոշ բերել միացնել բուհերին։ Այդ մասին հանրապետության կրթության գիտության սպորտի և նախարարը ասաց, որ մենք այդպիսի միացումներ չենք նախատեսում, այլ մենք հիմա մտածում ենք գիտական ինստիտուտների ինքնակառավարման աստիճանը բարձրացնելու համար հիմնական։ Այսինքն այն գաղափարը, որ բուհական համակարգում այսօր գիտական բաղադրիչը բավականին նվազ է, ցածր է, դա փաստ է։ Հետևաբար մենք էլ մեր հերթին պետք է նպաստենք բուհերում, ուրեմն, եթե մենք պատրաստում ենք մասնագետ բուհական կրթությամբ, անպայման նա պետք է թերապետի տվյալ ընտրված գիտական ուղղության նվաճումներին, որ նա կարողանա իր գիտելիքները նպաստել տնտեսության, հասարակության զարգացման դնդերները։ Այսինքն այսօր էլ կա ինտեգրում, բայց մենք մտածում ենք ավելի խոր ինտեգրում։ Որն է այսօր մեր համակարգի 600 գիտաշխատող, գիտնականներ, ակադեմիկոսներ և մինչև կրտսեր աշխատում են մեր բուհերում համատեղության կարգը։ Նույնիսկ մենք պատրաստ ենք ավելացնելու այդ դասախոսների թիվը, որ կարող են դասավանդել, բայց բուհերում այդ ժամանակ այդպիսի չկա, որպեսզի նույնիսկ նրանք իրենց դասախոսներին ոչ բոլորն են լրիվ գրույքով աշխատում, դասախոսների մեծ մասը այսօր ցավոք սրտի աշխատում են կես գրույքով, քառորդ գրույքով նույնիսկ բուհերում։ Այսինքն իսկ դա պատճառը որն է, ուսանողների թվի պակասելը, էապես պակասելը, դրա համար այն ծրագրերը, որոնք որ նախատեսված են մասնագետ պատրաստելու, նա պետք է վերանայվի արմատապես։ Մենք պետք է նստենք և ասենք, այսօր մեր երկրին և ընդհանրապես ինչպիսի մասնագետ է պետք, նա ինչպիսի գիտելիքներ պետք է ունենա, և հետևաբար դրանից կազմել այն ծրագրերը, այն առարկաների թիվը, որը պետք է նրան հրամցնել, դրա համար անելու համար բուհերը այսօր չունեն գիտական հենք կառուցված, որի օգնությամբ գիտական բաղադրիչը, որովհետև բուհական լաբորատորիաները գիտական բավականաչափ ուրեմն աղքատ են, համատած գիտական ինստիտուտների, և հիմա մենք այս բոլորը մենք պատրաստ ենք տրամադրելու բուհերին, և մեր լաբորատորիաներ, և նյութական, և ասենք գիտական բաղադրիչ։ Այսինքն մեր մյուս գլխավոր կետը դա ավելի խորը ինտեգրումն է բուհական համակարգի հետ։ Եվ այն է նախագահության կազմի մասին խոսեցիք ու ասացիք, որ նախագահը լինի նշանակի երկրի ղեկավարը, արդյոք դա ասենք իշխանահաճո նախագահություն չի ձևավորել, եթե երկրի ղեկավարը նշանակով, ոյ, ակադեմիայի ղեկավարը նախագահը նշանակով լինի։ Նայած մենք ինչպես ենք հասկանում, ասենք օրինակ, այդ օրենքի նախագծում, այդ օրենքի նախագծում ինստիտուտների համար նախատեսված է այսպես, կարծեմ բուհերինն էլ է, նախ ինստիտուտներին, որ նրանք կառավարման համակարգի ձևավորվում է կառավարման խորհրդի միջոցով, որի անդամները 5 և 4 են, 9 հոգի են, որոնցից 4-ը ներկայացնում է տվյալ ինստիտուտի կոլեկտիվը, այսինք ներսից, 5-ը ղեկավարը նախարարության կողմից։ Հիմա այդ դա ձեր կարծիքով
ժողովրդավարական է, դեմոկրատական է, թե ոչ։ Երբ որ մենք նախարարի հետ քննարկում ենք, նա ասում է, այն 5-ի մեջ 3-ն էլ ոլորտի ներկայացուցիչ են լինելու։ Մենք էլ ասում ենք, դժվար է արդյոք գտնել ոլորտից 3 մարդ, որ ձեր ասածները անպայմանական են ոչ թե կոլեկտիվ։ Այսինքն դա հարցեր են, որոնք որ բան չի։ Մեր ասածը ուրիշ բան է։ Մեր ասածը հետևյալն է, որ եթե ղեկավար ենք ընտրում, առաջին հերթին այս հանրության անունից իրենք փագախտիկ հարգությամբ ասում են 3 տեխնացու, 1, 2, 3, որոնք կարող են լինել, ասենք, նախագահ։ Ասում ենք պետությանն էլ ասում ենք, քանի որ մեր կառույցը պետական է անպայման։ Ուրեմն պետությունն էլ իր դերը պետք ունենա։ Ասում ենք մեր ընտրած 3-ից դուք մեկին նշանակեք, որին դուք գտնում եք նպատակահարմար այն քննությունները իրականացնել, որը դրված է տվյալ կառույցի առջև։